աշխատացրեք։ Այս փուլում շատերին հետաքրքրող հարց է, թե ինչ է իրենից ներկայացնում կորոնավիրուսի հակամարմինը և ինչպես են պարզում մարդու օրգանիզմում դրանց քանակը։ Այս պահին ձեր էկրաններին հենց այդ պրոցեսն է, արյան փորձանմուշ է վերցվում և լաբորատոր հատուկ փորձաքննությամբ պարզվում է, թե կորոնավիրուսով վարակված լինելու ժամանակ որքան հակամարմին է ձեռք բերել ձեր օրգանիզմը։ Եթե ասենք ոչ բժշկական տերմինով, այսպես ասած պատկերավոր լեզվով, թողներեն ինձ բժիշկները, հակամարմինները դրանք հիվանդացած լինելու ժամանակ ձեր օրգանիզմում ձևավորված այն զինվորիկներն են, որոնք ձեզ պաշտպանում են հետագայում այդ նույն վիրուսով վարակվելուց։ Վերջ։ Պատասխանը երբ կլինի։ Պատասխանը մոտ 1 շաբաթյան։ Վարակված առողջացած մարդկանց շրջանում արդեն 1 տարի գիտական հետազոտություն անցկացնելուց հետո բժշկական համալսարանը նախնական տվյալներ է հրապարակում, թե արդյոք բոլորի մոտ ձևավորվում են հակամարմիններ, որքան են դրանք պահպանվում մարդու օրգանիզմում և հետևաբար որքան ժամանակ է մարդը պաշտպանված երկրորդ անգամ նորից վարակվելուց, ըստ այս հետազոտության փաստորեն միջին հաշվարկով 10 ամիս։ Նախնական տվյալներով կարող եմ արդեն ասել, որ շուրջ 5-6% մոտ ուղակի հակամարմիններ չեն լինում։ Միջին է մոտ 10 ամիս է տևում, որ հակամարմինները մենք կարողանում ենք դեռևս հայտնաբերել սիճուկի մեջ, արեմ։ Խոսքը այն մարդկանց մասին է, որոնք բնական ճանապարհով են իմունիտետ ձեռք բերել, այսինքն հիվանդանալու հետևանքով։ Հայաստանում պատվաստումների մեկնարկից հետո բժշկական համալսարանը հետազոտություն կանցկացնի նաև պատվաստված մարդկանց շրջանում։ Ռեկտորը շարունակում է մնալ այն կարծիքին, որ առավել ցանկալի է վիրուսի հանդեպ իմունիտետ ձեռք բերել արհեստական պատվաստման ճանապարհով, քան հիվանդանալով։ Պետք չի սպասել հիվանդանալու պահին, որ ձևավորես քո իմունիտետը։ Կարող ես դա անես նաև արհեստական ճանապարհով, իսկ թե ինչ տեսակի պատվաստանյութով, սա երկրորդ հարցն է արդեն։ Կարծում եմ, որ այս հարցում պետք է տալ հնարավորություն ընտրության նաև ժողովրդին, որ ինքը ընտրի, բայց ոչ թե ընտրի երկու իմունիզացիոն ճանապարհների մեջ հիվանդանալու և պատվաստվելու հիվանդանալը պաշտպանություն ձևավորելու համար։ Մեկ տարում համալսարանի հետազոտությանը մասնակցել է շուրջ 900 մարդ կամավորության սկզբունքով։ Հետազոտությունները դեռ շարունակվելու են և պլանավորվում է նաև բջջային մակարդակի իմունիտետի խնդիրների վերլուծություն։ Քանի որ ոչ բոլոր մարդկանց մոտ է հակամարմին ձևավորվում, մասնագետները կհետազոտեն, թե օրգանիզմի պաշտպանական մեկ այլ բջջային մակարդակում կորոնավիրուսից հետո պաշտպանության ինչպիսի համակարգ է ձևավորվում։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Լուրեր։